Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք Իզմիրյան բժշկական կենտրոնի տնօրեն, հայտնի վնասվածքաբան օրթոպեդ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արմեն Չարչյանին։ Բարև ձեզ, պարոն Չարչյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն ինձ համար, նույնպես մեծ պատիվ եւ պատասխանատվություն է լինել ձեր տաղավարում։ Շնորհակալ ենք։ Իդեպ մեր հերոսադիտողին տեղեկացնենք, որ օպեներ առաջ Իրավունք թերթի խմբագրությունում պարոն Չարչյանին հանձնվեց Իզմիրյան բժշկական կենտրոնը 2019 թվականի լավագույն բժշկական կենտրոն ճանաչվելու կապակցությամբ անվանակարգը։ Խնդրեմ։ Եվ դա շատ հաճելի էր եւ շատ պարտավորեցնող։ Շատ լավ։ Այժմ անցնենք հարցերին, հա։ Անցնենք մի անգամից Իզմիրյան բժշկական կենտրոնի ձեռքբերումներին, հաջողություններին եւ որոնք են, հա, հաջողության այն գրավականը, որի շնորհիվ ընթերցողները ոչ միայն իդեպ Հայաստանի, այլ նաեւ տարածաշրջանի շատ դեպքերում նշում են, որ Իզմիրյան բժշկական կենտրոնը Հայաստանում լավագույն բժշկական կենտրոնն է, եւ դրանք զուտ խոսքեր չեն, դրանք ապացուցված գործով ապացուցված փաստեր են։ Կխնդրենք պարոն Չարչյան առաջադառնայիք բժշկական կենտրոնի ձեռքբերումներին եւ հաջողության գրավականին։ Շատ շնորհակալություն, ինձ համար ճիշտ ասած եւ սպասելի էր եւ անսպասելի, որ ձեր հարցման արդյունքում մենք ճանաչվեցինք լավագույն բժշկական կենտրոնը։ Սպասելի էր, որովհետև մենք ջանք ու երանգ չենք խնայում, մենք անում ենք մեր առավելագույնը, մենք անում ենք մեր առաքելությունը, մեր ազգաբնակչությանը բուժման եւ ազգաբնակչության առողջության պահպանման դրանց շփիթ եւ բարեկեցիկ կյանք պարգևելու ուղղությամբ։ Իսկ անսպասելի էր, որ բոլոր դեպքերում ցանկացած այդպիսի արդյունքներ անսպասելի են մեզ համար։ Շատ հաճելի, հաճելի անսպասելի էր, ասեմ այսպես։ Ինչ վերաբերում է բժշկական կենտրոնին, 19 թվականը բժշկական կենտրոնի համար կարելի ասել բեկումնային տարի էր, մենք կտրուկ աճ ունեցանք բոլոր բնագավառներում եւ ստացիոնար հիվանդների քանակի եւ ամբուլատոր հիվանդների քանակի եւ վիրատությունների եւ ամենակարևորը վիրատությունների որակի կտրուկ բարձրացավ հիվանդների անվտանգությունը եւ բարդությունների թիվը խիստ նվազել է եւ այդ ամբողջը մի համալիր ընդհանուր գործընթաց է։ Որն է դրա հիմքը եւ ձեր հարցի պատասխանը, որն է այն գրավականը, որը որ մեզ հնարավորություն ընձեռեց ապահովելու այդ բոլոր ձեռքբերումները։ Դերևս ես երկու բան կարող եմ նշել։ Առաջինը դա անձնուրաց աշխատանքն է, ամբողջ կոլեկտիվի, ամբողջ աշխատակազմի, տնօրենից մինչև հիվանդանոցի դերնապան, և երկրորդը դա բուժական սկզբունքների, բուժական բժշկական կոնցեպտի պահպանումն է։ Ցանկացած հիմնարկություն, ցանկացած ձեռնարկություն իր մեջ ունի երկու բաղադրիչ։ Բաղադրիչ առաջին դա մասնագիտությունն է, և բաղադրիչ երկրորդ, ցավոք սրտի այսօր մտել է նաև բիզնես բաղադրիչը։ Մենք խստագույնս ստորադասում ենք բիզնես բաղադրիչը մեր մասնագիտությանը, այսինքն մեզ համար առաջնային կարևորը մասնագիտությունն է, կարևորը հիվանդ բուժելն է, իսկ այն, որ պետք է գումար վաստակենք, այո, պետք է վաստակենք, որպեսզի կարողանանք շարունակել մեր գործունեությունը, որպեսզի կարողանանք ընդլայնել մեր գործունեության շրջանակները, բայց ոչ ամեն նպատակով։ Գումարը կամ մնացյալը ամեն ինչ է, դա պետք է լինի ածանցյալ բժշկական գործունեության, դա պետք է լինի հետևանք, և մենք երբեք իմ սկզբունքն է, որ երբեք չանենք այդպես, որպեսի որևէ մի աշխատակից կամ որևէ մի բժիշկ թույլ տվեք կոպիտ ասել վազի գումարի հետևից, այնպես արեք, որ գումարը վազի մեր հետևից, և դրանից հետո ընտրողաբար պետք է այդ ամեն ինչը վերցնել, մոտենալ։
մի բան եւս նորից կերկնեմ իս միլիոն բժշկական կենտրոնի մասին, մեզ մոտ ստվերը բացառված է, ամեն ինչ թափանցիկ է, ամեն ինչ շատ պարզ է եւ ամեն ինչ օրենքի սահմաններում է։ Պարոն Չարչյան, ժողովրդական խոսք կա, չէ՞, ցանկացած հաջողակ տղամարդու կողքին թիկունքում կանգնած է ուժեղ կին, նույնը կարելի ասել բժշկական կենտրոնի, ձեր ղեկավարած բժշկական կենտրոնի մասին, ըստ այդմ որն է հաջողակ ղեկավարի գաղտնիքը, հա՞, հաշվի առնելով, որ մեր ընթերցողների իրավունք ընթերցողները պատահական չէ, որ ոչ միայն բժշկական կենտրոնն է ճանաչել լավագույն, այլ նաև ձեզ որպես ղեկավար։ Կնոջ մասին, հա, ես բոլոր առումներով երջանիկ եմ, որովհետև իմ կինը, իմ ընտանիքը, ընտանիքի հիմքը իմ կինն է, որին որ ես շատ ընդունում եմ, շատ սիրում եմ, և որը որ նաև որոշ հարցերում, որտեղ որ կարելի է թույլ տալ կանացի մտածելակերպի մասնակցություն, իմ խորհրդատուներից մեկն է։ Երկրորդ հարցը, որ կցանկանայի ասել, դա այն թիմն է, որտեղ որ կանանց ազդեցությունը բավականաչափ էական է, որը որ կա իս Միլան բժշկական կենտրոնում և որը որ այսպես ասած խորհրդատվական կամ թիմային աշխատանք է կազմակերպում, և շատ կարևոր հարց, որպիսի աշխատանք ընտանիք հարաբերակցությունում լինի հարմոնիա, լինի փոխադարձ մեծ հարգանք և փոխադարձ մեծ բավարարվածություն։ 2020 թվականին, պարոն Չարչյան, ի՞նչ նոր ծրագրեր, անելիքներ ունի Միրան բժշկական կենտրոնը, ինչ սպասենք։ 19-ն ապացուցեց, որ մենք երկու հիմնական լուրջ խնդիր ունենք։ Առաջինը դա հիվանդասենյակների և տարածքի խիստ սուղ լինելն է, հա, և երկրորդը դա որոշակի բուժօգնության տեսակներ, բուժծառայության տեսակներ, որոնք որ մենք դեռ չունենք, ուստի երկուսի լուծումը մեկն է, մենք հնարավորություն ենք քննելու, որպեսզի նոր մասնաշենք կառուցենք և կարողանանք ավելի ընդլայնվել, ելնելով դրանից արդեն կարողանանք տեղակայել նոր բաժանմունքներ, նոր ծառայություններ, բուժօգնություն, և որպեսի կարողանանք արդեն այն մեծ հոսքը, որ այսօր դիմում է իս Միլան բժշկական կենտրոն և մենք աշխատում ենք մեր հնարավորությունների առավելագույն լարվածությամբ, կարողանանք այդ հոսքը պատշաճ մակարդակով օգնություն ցույցաբերել այդ հոսքին։ Որոնք են այն բուժծառայությունները, որոնք այսօր պահանջված են, բայց ձեր նշած խնդիրների պատճառով դեռևս չեն իրագործում իսկ Միրան բժշկական կենտրոնում։ Մենք չունենք թերապևտիկ ծառայություն, ամեն մոտ թերապևտիկ բուժծառայությունը դա կոնսուլտացիոն ախտորոշիչ մակարդակով է, կցանկանայինք ունենալ ակնաբուժական ծառայություն, կցանկանայինք ունենալ պլաստիկ վիրաբուժության ծառայություն, կցանկանայինք ունենալ նեյրովիրաբուժություն, և հատկապես այն իրագործել այն միջամտությունները, որոնք այսօր աշխարհում բավականաչափ տարածված են, բայց Հայաստանում դեռևս չեն մուտք գործել։ Շատ լավ, հուսով եմ մեր հաջորդ հանդիպմանը արդեն այդ նոր ձեռբերումների մասին կխոսենք։ Պարոն Չարչյան, առադառնանք նաև ընդհանուր առողջապահության ոլորտին, կարող եք առանձնացնել 3 կարևորագույն խնդիրներ, որոնք այսօր Հայաստանի Հանրապետությունում ոչ թե չկան, այլ կան, պարզապես դեռևս զգացում են և զարգացման դեռ անելիքներ ունեն։ Եկեք
երեքով չսահմանափակվենք, եկեք ես ասեմ, այն, հա, ինչ կլինի, կլինի։ Առաջին է, որ ես կցանկանայի, որ լիներ, դա թվային առողջապահության մուտքն է, համակարգ։ Այդ հարցի մասին 10 տարուց ավել խոսվում է, 10 տարուց ավել աշխատանքներ են վարվում, բայց դեռևս որևէ լուրջ առաջընթաց ես չեմ տեսնում։ Դա թվային առողջապահությունն է, որ ընդ որում բոլոր մակարդակներով։ Երկրորդ հարցը, որ ես կցանկանայի նշել, դա բոլոր դեպքերում ապահովագրական բժշկության մուտքը նույնպես, հա, որ լինի ապահովագրական բժշկություն, բայց ոչ, այսպես ասած, կացնային, ոչ պրիմիտիվ մակարդակով, դա պետք է լինի շատ գրագետ հաշվարկված և շատ նուրբ հարց է, և ի վերջո դրա հիմնական նպատակը դա բարելավելով բուժօգնության որակը և մակարդակը թեթևացնել պետության հոգսը, դա ապահովագրական բժշկության սկզբունքն է և ոչ թե ապահովագրական բժշկությամբ փորձել մտնել պետության գրպանը և ցիվիլ թալան կազմակերպել, վերջում էլ ՀԴՄ կտրոն ներկայացնել, չի կարելի տենց բաներ անել։ Հաջորդը, երբ որ ինչի մասին ես որ կցանկանայի խոսել, դա բժիշկների ընդհանուր, համընդհանուր մակարդակով վերցրած ցածր որակավորումն է, հա, ընդհանուր առմամբ Հայաստանում բժիշկների մակարդակը բավականաչափ ցածր է։ Մենք ունենք դերևս շատ բարձր որակավորված բժիշկներ, կարող, ունակ, գիտուն, գիտակ, իրենց գործում փայլուն տիրապետող, բայց նրանք եզակիներ են։ Ընդհանուր մակարդակը ցանկալի է, որպեսզի շատ ավելի բարձր լինի։ Եվ թերևս վերջինը, որ կցանկանայի նույնպես նշել, դա այն է, որ Հայաստանի Հանրապետությունում շատ տարբերակված բուժում է անցկացվում, դա ինչ-որ տեղ սահմանափակվեր և բերվեր մի ընդհանուր ուղի, մի ընդհանուր դիրեկցիա, մի ընդհանուր ուղղվածության, այսինքն ով ինչպես գտնում է, ինչպես որոշում է, ինչպես իր գիտելիքներն ու կարողությունները թույլ են տալիս, այնպես էլ բուժում է, ոչ, պետք է լիներ, լինի ինչ-որ ընդունված ուղություն, ընդունված կարգ, դրանք կուզեք guideline ասենք, կուզեք protocol ասենք, կուզեք չգիտեմ ինչ ուզում եք անվանակարգենք դրանք, և այդ ամեն ինչը պետք է լինի առողջապահության նախարարության հսկողության ներքո։ Նախկին գլխավոր մասնագետների ինստիտուտը, որ այսօր դարձել է նախարարի խորհրդատու, այդ ինստիտուտները պետք է շատ ավելի լավ աշխատեն։ Պարոն Չարչյան, առադառնանք այսօրվա առողջապահության նախարարի կողմից կատարվող առողջապահության ոլորտում բարեփոխումներին, ինչպես կգնահատեք այդ բարեփոխումների արդյունավետությունը, հաշվի առնելով, որ տարատեսակ կարծիքներ են հնչում, մի մասը դժգոհում է, մի մասը ասում է չէ լավ է, դուք որպես մասնագետ և բժշկական կենտրոնի ղեկավար։ Այսօր առողջապահության նախարարությունում բավականաչափ գրագետ և խելացի մասնագետներ են նստած, որոնք որ նյութին շատ լավ տիրապետում են, առողջապահության նյութին շատ լավ տիրապետում են, և իրենց բոլոր բարեփոխումները իրենք ծրագրում են, ներկայացնում են և իրագործում են առողջապահական օրենքներից ելնելով։ Այսինքն զուտ այդ դաշտում, այն ինչ որ այսօր առողջապահության նախարարությունը անում է, ճիշտ է, գրագետ է և հիմնավորված։ Սակայն մի խնդիր ունենք մենք,
որ երբեք որևէ դաշտ իզոլացված ինքներեն առանձնացված լինել չի կարող, այդ թվում նաև առողջապահությունը։ Հաշվարկելով որոշակի փոփոխություններ, մենք պետք է հաշվի առնենք այլ տարբեր խնդիրներ, սկսած անվտանգության համակարգերից, սկսած նրանից, որ մենք դեռևս պատերազմող երկիր ենք, դեռևս խաղաղությունը վերջնականապես մեր հողի վրա չի հաղթանակել, սկսված նրանից, որ այդ բարեփոխումները ինչքանով կարող են անդրադառնալ արդյունաբերության, գյուղատնտեսության, սահմանի պահպանության և այլ ոլորտների վրա, այսինքն այսպիսի մի հարց, այն ինչ որ արվում է բավականաչափ գրագետ է խելացի և ճիշտ առողջապահական տեսանկյունից, սակայն դա կյանքի կոչելու համար պետք է քննարկվի նաև ոչ միայն առողջապահական ոլորտի մասնագետների հետ, որպեսզի հետագայում մենք ինչ-որ բան անելով դրական չստանանք մի այլ տեղ, այլ բան բացասական։ Դա պետք է խնդիրները պետք է դիտվեն և լուծվեն ավելի համալիր կոնտեքստում։ Շատ լավ, շնորհակալ ենք հետաքրքիր և բովանդակալի զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարը՝ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արմեն Չարչյանը։ Սիրում ենք այս գարեջուրը։